բացառիկ ապացույցներ եմ ներկայացնելու այն թեզի, որ նախկինները երկիր էին պահում, իսկ Նիկոլն եկավ ու սկսեց քանդել ամեն ինչ։ Այս արտահայտությունը շատերդ եք լսել, բայց ապացույցները չեք տեսել ու հիմա ես կներկայացնեմ այդ ապացույցները։ Ավելի ճիշտ դա կներկայացնեն Պտղունքի դպրոցի աշակերտները։ Լսեք նրանց պատումը նախկինների ժամանակվա իրենց դպրոցի մասին, թե ինչքան էին նախկինները սիրում Պտղունքի երեխաներին եւ ինչքան էին նրանք տպավորված նախկինների այդ սիրուց։ Ցելոֆան ենք քաշում պատուհաններին, որ տաքանը գոնե մի քիչ տաքությունը պահպանի։ Նույնիսկ լինում է, որ հեռացնում ենք այդ դասանում աշակերտների սեղանները։ Մեր դպրոցում չկա տուալետ, այն գտնվում է դպրոցից հեռու եւ վազելով ենք գնում, որ չմրսենք։ Պատերը սաղ անցքեր ունեն, որտեղ կռիչներ են դուրս գալիս։ Միթե որևէ երեխա կարող է սրանից ավել ինչ-որ բանի մասին երազել։ Հիրավի Սերժն ու Քոչարյան ուղղակի պաշտում էին Հայաստանը ու Հայաստանի երեխաներին։ Իսկ հիմա տեսեք, թե այս սիրո փայլուն դրսևորման հետ ինչ արեց վարչապետ Փաշինյանը։ Նախկինների թողած առնետներով գոմ հիշեցնող կառույցը քանդեց։ Դրա փոխարեն վեր խոյացրեց հերթական լուսավոր ու գեղեցիկ դղյակ։ Խայտառակություն, այսպես են քանդում երկիրը։ Կիսվեք տեսանյութով, թող բոլորը տեսնեն, թե ինչպես է երկիրը քանդվում։